Հուկաս 22-րդ գլխի այս հատվածը վերաբերվում է հիշենք երբ ատեղի ունենում Պետրոս եկավ ասեց, որ ինչ էլ լինի, ես մինչև վերջ քեզ հավատարիմ եմ մնալու, Տեր ասեց, դու ինձ ուրանալու ես այսօր, եւ այդ խոսքերից հետո այս խոսքերն ենք կարդում Ուկաս 22:35-ը եւ նրանց ասեց. Երբ որ ուղարկեցի ձեզ առանց քսակի եւ պարկի եւ կոշիկների, միթե կարոթեցաք մի բանի, նրանք էլ ասեցին ոչնչի։ Ապա ասեց նրանց, բայց հիմա քսակ ունեցողը թող առնի եւ այնպես էլ պարկը եւ չունեցողը թող իր հանդերձը ծախի եւ իր համար սուր առնի։ Որովհետեւ ասում եմ ձեզ, թե այս դեռ այս գրվածն էլ պիտի կատարվի ինձանում, թե անօրենների հետ համարվեցավ, որովհետեւ ինչ որ ինձ համար ասվեց, ասված է, կատարվում է։ Նրանք էլ ասեցին, Տեր, ահա այստեղ երկու սուր կա, նա էլ ասեց նրան, բավական է, եւ դուրս ելավ իր սովորությամբ, գնաց Դիտենյաց սարը, եւ աշակերտներն էլ նրա հետևից գնացին։ Ահա տեսնում ենք, գնաց արդեն Դիտենյաց սարը, որպեսի աղոթի եւ պատրաստվում էր խաչելության, եւ սա խաչելությանը նախորդող, այսինքն այդ գիշերվան նախորդող երեկոն էր։ Տեր Հիսուսը խոսում էր հոգևոր պատերազմի մասին։ Տեր Հիսուսը իր աշակերտներին պատրաստում էր։ Խոսեց Պետրոսի հետ, որ իրան խաչելությունն է սպասվում, Պետրոսը ասեց, ես այնպիսի նվիրված մեկն եմ, ես կմեռնեմ, բայց քեզ չեմ թողի, որ դու խաչվես։ Գիտենք Տեր Հիսուսի արձագանքը, եւ ինքը խոսում է այստեղ հոգևոր նոր իրողության մասին։ Եվ այստեղ ուզում եմ ուշադրություն դարձնենք հենց սրա վրա. հանդերձդ ծախիր, սուր առ։ Հետագայում տեսնում ենք, որ երբ որ եկան Տեր Հիսուսին ձերբակալելու, Պետրոսը սուրը վերցրեց, բայց Տերը ասեց սուրը դիր տեղը, ով սուր վերցնի, ինչ մեկ քահանապետի ծառայի ականջը կտրեց, Տեր այդ տեղ իրան բժշկեց, բայց խոսքերը ուշադրություն դարձնենք, ով սուր վերցնի, սրով կընկնի։ Պետրոսը կարող ասել, բայց դու մի քանի ժամ առաջ մեզ ասում էիր հանդերձը վաճառի սուր առ, հիմա դու ասում ես սուրը դիր տեղը, ինչ ես ասում, չենք հասկանում։ Տեր Հիսուսը հոգևոր բաներ էր խոսում սիրելիներ, իր աշակերտներին հոգևոր նախապատրաստության էր տանում, որովհետև հոգևոր պատերազմ էր սկսվում։ Սուրը հագուստից կարևոր է պատերազմի ժամանակ։ Հագուստը մարդկանց առաջ գեղեցիկ ներկայանալու համար է, սուրը պատերազմում հաղթելու համար է, պատերազմը ճակատամարտը մարտնչելու համար է։ Եվ Տեր Հիսուսը հոգևոր բաներ էր խոսում, եւ աշակերտները առաջի անգամ չի, որ իր ասած հոգևոր բաները շատ մարմնավոր էին հասկանում։ Հիշում եք, երբ որ թթխմորի մասին խոսեց, աշակերտները ասեցին, բայց հաց չենք վերցրել հետներս, տեսար, ասեց, ինչի մասին եք խոսում, ես փարիսեցիների թթխմորից եմ խոսում, դուք հացից եք խոսում։ Հիմա երբ որ Տերը ասում էր հանդերձդ վաճառի սուր առ, աշակերտները կրկին մտածում էին, հա, բայց երկու հատ սուր ունենք էստեղ։ Տերը խոսում էր պատերազմի մասին։ Տերը խոսում էր, որ ցավոտ է լինելու ձեզ համար, իմ աշակերտներ, իմ հետևորդներ, ցավոտ է լինելու, որովհետև Պողոս առաքյալը ասում է, քանի այս մարմնի մեջ ենք, մենք պատերազմի մեջ ենք, հավատքի պատերազմը։ Եվ վերջում ասում է, հավատքի պատերազմս պատերազմեցի, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի, եւ հիմա մնում է ինձ միայն առնել կյանքի պսակը, որովհետեւ պահեցի, ես պատերազմի մեջ էի։ Եւ Տերը սովորացնում է, ասում է, այս պահից սկսած ձեր պատերազմն է սկսում, հանդերձները չեն այլևս կարևոր, սուրն է կարևոր, բայց ոչ թե մարմնավոր սուրը, այլ հոգու սուրը։ Պատերազմը հավատքի պատերազմ է, պատերազմը խաբերության ու ճշմարտության պատերազմն է, մեր թշնամին ստության հայրն է, ինքը գալու է մոլորեցնելու, ինքը գալու է հիասթափեցնելու, ինքը գալու է քո
ինքնաարժևորումը ցածրացնելու, ինքը գալուա քեզ շեղելու տարբեր սուտ վարդապետություններով, սուրը վերցրեք, որ կարողանաք, հանդերձը չի կարևոր, թե ինչպես մարդկանց կներկայանաս, այլ ինչպես ես դու թշնամուն հաղթում, ահա սա է կարևոր, սուրը վերցրեք, որ կարողանաք թշնամուն հաղթել։ Հոգու սուրը, հետագայում Պողոս Առաքյալը ասում է, որ հոգու սուրը, որ Աստծո խոսքն է, Աստծո խոսքով մենք կարող ենք չարին հաղթել։ Սատանայի ամենահաջողված հնարքը մեզ թմրեցնելն է։ Ինչ թշնամի, ինչ պատերազմ, հանգիստ ապրի, կյանքը վայելի, համել եկեղեցի գնա, ինչ պատերազմ։ Ինքը իր ամբողջ զորքը նետել է հավատացյալների վրա, այսօր ինտերնետը լցված է սուտ քարոզիչներով, այսօր դու աջուձախ քարոզներ ես լսում, չգիտեմ, ինչ որ մի կին ասում է, որ չիպերը արդեն հեռախոսներն են, վերջ մենք չիպավորված ենք, դու հիացած լսում ես իրան, այն մեկը ասում է, չգիտեմ, ինչ մեղք էլ գործենք Տերը բարիա կների, դու հիացած լսում ես, ինչ լավա, այն մեկն էլ ասում է, քեզ ոչ մի բան չի պատահի, հրճակի դավանի կապ չունի, ինչ կյանքով ես ապրում, եթե հրճակես ու դավանես, դու փրկված ես, ասա ինձ ոչ մեկ չի կարա Քրիստոսի ձեռից խլի, ու ինչ կյանքով էլ ապրես, քո խոսքը զորություն ունի, դու հիացած լսում ես ես մոլորեսնողներին։ Տերը ասում էր, հանդերձդ վաճառի սուր առ։ Եվ թշնամին մեզ թմրացնում է, որ մենք չպատերազմենք, որ մենք չլսենք Տեր Հիսուսի խոսքերին, վաճառի ամեն բան ու սուր առ։ Կարևորությունն է բարձրացնում հավատքի ու շնորհքի սուրը, սիրո և հոգու սուրը։ Մենք պիտի հասկանանք, որ մենք այն պահին, որ Քրիստոսին ասեցինք, դու մեր Տերն ես և մեր Փրկիչը, այդ պահին տիեզերքի մի ամբողջ զորք, որ պատերազմում Աստծո դեմ, իր զորահրամանատար խաբեբա ստախոս ստության հայր Սատանայով դառնում է մեր թշնամին։ Բայց մենք էստեղ վախենալու բան չունենք, որովհետև մենք նա, ով մեր մեջ է, ավելին է, քան թե նա, որ աշխարհի մեջ է։ Ինչպիսին էր աշակերտների արձագանքը այս խոսքերին։ Աշակերտները ասեցին, մենք երկու սուր ունենք էստեղ։ Եվ ուզում եմ պատկերացնենք սա, Տերը չէր ուզում բացատրել իրանց։ Տերը գիտեր, որ մի քանի օր հետո իրանք հասկանալու են ամեն ինչ, հասկանալու են, հոգևոր պատերազմի իրողությունը հասկանալու են։ Եվ ընդամենը ասես, լավ ունեք, լավ, ապրեք, որ ունեք։ Ձեզ տվում այդ երկուսը սրի մասին եմ ես խոսում, ճիշտ ինչպես թթխմորի օրինակում էստեղ ասեց, լավ, բավարարա ձեզ։ Եվ գուցե հեգնական ձևով վերկացավ, այլևս չէր ուզում բացատրեր, որովհետև քիչ հետո իրանք հասկանալու էին ամեն ինչ, թե ինչի մասին էր Տերը խոսում։ Եվ ասես, բավարարա։ Եվ մենք էստեղ տեսնում ենք տիրոջ համբերությունը և սերը, և որ մենք իր ասաց հոգևոր բաները շատ մարմնավոր ենք հասկանում, ինքը չի բարկանում մեզ վրա։ Ինքը ասում է, դա, այդպես ես մտածում, քիչ հետո կյանքի իրադարձությունները քեզ գուցե ավելի լավ դաս կտան, քան թե իմ խոսքերը, բայց այն ժամանակ դու կհիշես իմ խոսքերը, և դրանք քեզ համար մխիթարություն կլինեն։ Ահա թե ինչ է նշանակում, մենք երկու սուր ունենք, և Տերն էլ ասում է, դա բավարարա։ Եկեք հասկանանք հոգևոր իրողությունը, և եկեք հասկանանք այս սրերի կամ այն սրի կարևորությունը, որ Տերը ասում էր, որ ինչ ունեք, չունեք, այդքան կարևոր չի, քան թե այն, որ դուք պատրաստված լինեք հոգևոր պատերազմի առումով։ Եվ հոգու սուրը, Աստվածաշունչը ասում է, Աստծո խոսքն է, Աստծո խոսքը վերցրեք, և ինչ արժենա դա, կարևոր չի, Աստծո խոսքի մեջ հմտացեք, Աստծո խոսքի մեջ զորացեք, Աստծո խոսքն է պետք և անհրաժեշտ հավատքի պատերազմը հաղթելու համար, և սա ամենակարևորն է։